Kristallayn համով ջուր պատմական աղբյուրից Ինչ կպատմեք Գրիգորի Հայրապետովի մասին դուք եկա ժամանակ արգսնախար եք եղել պետական պաշտոններ եք զբաղեցրել առնչված կլինեք իր հետ նա գրառում եք կատարել նա այդ կապված իր աշնաբադի վեյությամբ իր կեցվածկով գազմվածկով նայվածկով Գրիգորի Հայրապետյանը մեր սիրելի Գրիշան Ագամա դարձավ մեր պետության դեմքը։ Երբ մենք որպես քաղաքացիներ ուրիշ պետությունների ղեկավարներ նայում էին Գրիշային, իրենք տեսնում էին ինքնավստահ պետության ներկայացուցիչ։ Եվ մենք կորցրեցինք մի կատարյալ քաղաքացի, մի մեր պետության պահաբան, մի մարդ, որ իր ամբողջ կյանքը նվիրեց մեր հայրենիքին։ Ինքը եղել է մի քանի ամիս առաջի արտգործնախարարության թեկնաբաներից մեկը, մինչև ես արձակեցի իրեն, որտեղ կարծեցի, որ մեր պետությունը պետք ուներ Գրիշային մագարտակի սպա ծառայությունը մի այլ տեղ, բայց մարդամոտ բարձրակույն պրոֆեսիոնալ մի երդասարդ սպա, ով առնչվում էր մեր քաղաքացիների հետ, մեր երեխաների հետ, ով նոր վերադարձել էին հայրենիք շատ փոքր տարիքին, բայց այդ մի քանի ամիսները, որը ծառայում էր մեզ հետ, ինքը որ կանգնում էր իմ կողքին և բարեկամ երկրների ղեկավարները, ոչ բարեկամ երկրների ղեկավարները նայում էին իր աչկերին, իմ աչկերին տեսնում էին, որ Հայաստանի Հանրապետությունը շատ ամուր, ինքնավստահ, արժանավայել վերադարձ կատարել էր միջազգային հանրություն։ Եվ ինչպես այդ գրառման մեջ գրել էի, երբ արդեն 92 թվականի սեպտեմբեր գնացել էի Բոլիս, արդեն հանրահայտ դարձված այդ առաքելության համար, Եվրոպայի խորհրդի արտգործնախարարների ժողովին, այդ լարված ժողովի համար, այդ հայտնի ելույթից հետո վերադառնում էի ցամաքով Էրզրումից, Գարինից դեպի Մարգարա, դեպի Արթի Հայաստանի սահմանը, մեր մեքենան ենթարկվեց անհայտ, ասպես համազարգի, թիրախավորված, ասպես հարվածների և մեր մեքենայի հետևի նստարանին նստած և Գրիշան էր երդասարդ զինվորը, աբակա գեներալը, զորաբեդը, որ իր ամբողջ մարմնով ծածկեց ինձ և վեր